Armenia Premium-ը ներկայացնում է. Ծանոթացիր, հարդ ու գեղեցիկ ոտքերի տիրուհի Աննա. Իմ գործընկեր Գառնիկ, իդեպ Գառնիկի տեսքին նայելով միանգամից կարող ես կռահել, որ նա ամուսնացած է. Ծանոթացեք, Գառնիկ Ազիզյանն է, հագուստի խանութում վաճառող և ընտանիքի միակ աշխատողը. Պապ, ինձ փող կտաս iPhone-ից համար սելֆի ձող առնեմ, այդ շատ կարևոր բան է։ Շատ կարևոր բան է, iPhone-ը ծախի ձող առ։ Նրա խնդիրները չեն հետաքրքրում ոչ իր կնոջը, ոչ էլ երեխաներին։ Ես հասկացա, ես իմ տղեն չի, դու հաստատ պայտակ մի տեղից դավաճանել ես։ Եվ ում հետ։ Չայնիկի։ Երկարատև հեռուստատեսային դաթարից հետո Հայկ Մարությանը վերադառնում է նոր որակի հումորով և չկրկնվող ինքնատիպ ձեռագրով։ Ահա, քխանցագործը։ Բալես շորերդ հավակի, այսօրը վարասների համար գնում ես նստես։ Ազիզյանները, հոկտեմբերի 31-ից, Armenia Premium-ի եթերում։ Նա քրեական հեղինակություն է, թե անհաջողակ դերասան։ Վիրաբուս գալիս է։ Բարև, Վիրաբ ջան, ո՞նց ես։ Մենք հարսուս կեսուր պիտի դուրս գանք։ Ո՞նց ասեք տիկին աղուն։ Գնանք մի քանի բան գնենք, որովհետև երկու օրից Վիրաբուս գալիս։ Սիտքոմի առանցքում գլխավոր գործարքն է չենջ լինել։ Վիրաբ։ Ասա մամա ջան։ Ես քեզ ինչ մամա ջան։ Վաղինա քո բարը ո՞նց է։ Կյանքս, բայց Վաղինա քոպարը 5 տարի առաջ է մահացել։ Ուրա ինչ է։ Ողած, բա դու պիտի մեռած չլինեի։ Ինձ բան չեն ասա տիկինա։ Ազնիվ դերասանը ստանցնում է իր կյանքի ամենակարևոր և ամենաբարդ դերը։ Մարսելանանիկյան, դերասան, բարև ձեզ։ Ես Վիրաբիս օջախնա, ու քեզ երևի զգուշացրել են, թե այստեղ քեզ ոնց պիտի պահես։ Զգուշացնում են ֆուտբոլիստներին։ Իսկ ես ինձ ստակ կպահեմ անպայման։ Չենչ, Հովհանես Ազոյանի նոր սիտքոմը նոյեմբերի 1-ից, Armenia Premium-ի եթերում։ Armenia Premium-ի հաջորդ մեծանակնկալը այս անգամ reality show ֆորմատի սիրահարների համար, ցանկալի փեսացում։ Երկու գեղեցկուհիների նպատակը լինելու է մեկը՝ գրավել ցանկալի փեսացուի Զոշ Ջանիբեկյանի սիրտը և դառնալ նրա կյանքի անբաժան ուղեկիցը։ Եթե ճակատագիրը ի վերել հասցրել այս կետին, ուրեմն ոչ մի բան պատահական չի ու ինչ-որ բան հնարավոր է լինի։ Ցանկալի փեսացում Նոյեմբերի 4-ից, Armenia Premium-ի եթերում։ Արքաներ, նոյեմբերի 5-ից, Armenia Premium-ի եթերում։ Armenia Premium, բոլորից մեկ քայլ առաջ և արդեն մեկ տարի ձեր կողքին, միայն Յուքոմ ցանցում։